Parsis, asoriyaz des suskatam tevans nerbernel freemake video converter. Ծրագիրը ես Google Designer-ի կամս link եմ տվել։ Սա ստեղից ես copy կանեմ։ Մտնում ենք այդ link-ով, ես իմ Google Drive-ի վրա եմ գցել այս ծրագիրը, ինքը RAR-ով է, հեսա։ Ինքը ասենց RAR-ով է, ես ինքը սխմել եմ դրա համար եմ RAR արել։ Սա ստեղ տալիս եք download, ինքը քաշում է։ Դուք կարաք RAR արխիվ չանեք էլ, միանգամից իր արխիվի մեջից տակ, հեսա։ Ստեղ տալուց ես արդեն իմոտ նստատել, լավ մի հատ է կդնեմ, ինքը նստում է էլի, ինչ որ խնդիր չի առաջանում։ Ստեղ ընտրում ենք լեզուն, մի բան էլ ասեմ, երբ որ դուք քաշում եք ձեր անտիվիրուսը, եթե EZ-ը կամ չգիտեմ Doctor Web-ը, ինքը կարող է վիրուս ճանաչի դրա մեջ, բայց ինքը իրականում վիրուս չի, որովհետև մի քանի շատ մի 4 անտիվիրուս են համարյա իրան վիրուս ճանաչում, ինքը հաստատ բայց վիրուս չի, որովհետև ես 3-4 դոլար ունեմ ես ծրագիրը, ոչ մի բան, ոչ մի անտիվիրուսը ոչ մի բան չի ասա իրա մասին, որ ինքը վիրուսոտ է։ Ինձ որ կարաք հանգիստ քաշեք, ես նոր դրել եմ, հեսա արդեն բացել եմ։ Այստեղ page-ը ես պիտի շքան հանեք, այստեղ տվեք dali-ը, այստեղ polna yastanovkan otak, ինքը սիպրշնա yastanovka ես, մենակ կարաք yarl-ի կանեք desktop-ի, չգիտեմ ես կտեմ polna yastanovka, այստեղ ինքը դնում է, այստեղ եթե polna yastanovka չտայիք, ինքը ոնց որ հարցնելու էր ձեզ, որտեղ կցեմ իրա location file-ը, էլի, այստեղ ես կհանեմ ես բանը ճիշտ։ Երբ որ դուք քաշում եք, այդտեղ հետո նեք կամ այդ տեքստային ֆայլ բացում եք, ես ճիշտ ես հիմա պետք չի։ Ուրեմն մի շատ կարևոր բան, հիմա ես ինտերնետը կանջատեմ, այդտեղ գերեվա, ասա մի դոստոպը պատկլչեն, մի դոստ մի դոստոպնիխ պատկլչեն, ուտում եմ ես ծրագիրը, չգիտեմ ես ինչ որ բան տալի, այստեղ նաև կարաք վիդեո, աուդիո, DVD, ֆոտո, այստեղ URL-ն, չգիտեմ։ Վիդեոն դուք կարաք հեսա վիդեոյի վրա սխում ենք, օրինակ հեսա այնա Զավոսկոյ Windows-ի, Զավոսկոյ վիդեոներից մեկը։ Ես վիդեոն ես հիմա ատկրից կանեմ, ես ինչ որ փոքր վիդեո է, ատկրից։ Ես ասեմ, այստեղ վիդեոյի հետ ես ասեմ, կարեք մոնտաժ անեք, բայց ինձ այդքան է մոնտաժ չի գուշում, ինչ որ կարեք իրեն կտրեք, չգիտեմ, ասա դնում եք աստեղից մինչև ստեղ, ասենք, ասա կտող կտրվի, տալիս եք delete չէ, չգիտեմ ինձ արդեն, հա, նայք, այստեղ տալիս եք կտրել է հն, ես կանում ասենք է կտրած, չնայց պետ չի ինձ թվում, ինքի հիմա իմ կտրած չի, ստեղ կարաք նայք ձեր վիդեոն, միջև կտրբան անել է, իրեն կոնվերտ անել է, ստեղ դուք կարաք նայք կոնվերտ անեք տարբեր ֆայլերի, ստեղ build, չէ, ստեղ ինքի ինչ ֆորմատ է, WMF, հա, ոնց որ այդ ֆորմատը այդքան է կարևոր չի, ստեղ որ նաք ես իրեն կարամ ավի ֆորմատ սարքեմ, հեսա, այսա այս ֆորմատներ ինքը, WMV, MPEG սարքեմ, MP4, MP3, Matryoshka, Flava, Flash Player-ի վիդեոները։ Այստեղ էլի տարբեր կարաք նա YouTube։ Եթե YouTube-ը, եթե տակ YouTube, չգիտեմ, ես չեմ արա։ Հա, ինքը YouTube-ը, բանը, YouTube-ից վիդեո է գցում, թե չգիտեմ ինչ է անում, չեմ կարևոր չի այդքան։ Եթե ուզեք, բայց ես կհետաքրքրվեմ ու կասեմ ես իրանք, եթե հետաքրքրի էլի, ունենք նաև այդ Nokia BlackBerry, չգիտեմ, Xbox, Sony, ես իրանք նայելու համար է, Xbox-ի կամ Sony-ի վրա։ Եթե հետաքրքրի է կգցեմ, այստեղ եթե դուք ուզում եք կոնվերտ անեք, տալիս եք ձեր ուզածը, օրինակ MP4, նաև այստեղ կա Full HD, 720p, DVD quality, TV quality, mobile quality, այստեղ պետք չի ոչ մի բան խառնել, դուք չխառնովեք էլ, այստեղ կա նայեք HD, Full HD, 1080p, բայց եթե դուք դնեք ձեր այս վիդեոն, կամ լյուբոյ վիդեո, կարող ինքը այդ Full HD
որակը չունենա, ունդեղ լիքը խնդիրներ կառաջանան, խնդիրներ չեն առաջանա, բայց ինքը շատ վատ կանի, ինքը շատ վատ կանի, դրա համար պետք է դնել օրիգինալինի պարամետրի, այստեղ ընտրում ենք որտեղ, որ գցի, դեքստոպի վրա ես օրինակ դնամ, սախրանից կտամ, կոնվերտերովից, այստեղ մի բան է ցույց տամ, մի բան պաուզա կտամ, դուք եթե ունեք մեծ ֆայլեր, օրինակ ինքը շատ մեծ վիդեո է ու կոնվերտ եք ուզում անեք, դուք կարաք գիշերը ձեր ինստանցիան քնելուց առաջ, երբ որ կոմպիս չեք օգտվելու, էլի կարաք դնեք վիկլուչից computer после завершения процесса, այսինքն ինքը կոնվերտը վերջացնում, ինքը շատ դանդաղ անի, կարող անի, եթե մեծ ֆայլեր լինեն, կարաք դուք գիշերը դնեք, ասենք, չնայած, չգիտեմ, գիշերը չեմ, երբ որ ուզեք դնեք, սփակեմ, երբ որ ուզեք դնեք ու բան անեք, ինքը հենց վերջացնի կոմպը կանջատի, շատ հարմար է, այս հիմա ես ես պիտի շկան կհանեմ, ստեղ կտան վազաբնավից, ինքը հարագանում է, ինքը փոքր վիդիո է, դրա համար ես ինձ հարագանում, վերջ, վերջացրեց ինքը, ստեղ փակում ենք, ես ինքը կցեց, ու ստում է ես չեմ համեմատել ես վիդյոն, այսինքն ես օրիգինալ չեմ համեմատել իր կոնվերտարացի հետ, ստում է ինքը տարբերություն դժվար տա, չի թե ունեն որակի ինչ-որ մեջ տարբերություն կարող ատա, այս վիդյոն է, որ տեսանք նորմալ հանեց ինքը, բացի այս ցույց տալու, ես մի բան էլի ուզում ցույց տայ, այստեղ որ սխում եք սպրավկա, այստեղ նայեք Pavlovich-ից gold pack, ինքը ինչ-որ պակետ է, նայեք այստեղ ուզում է 9 դոլար, եթե լիցենզիոնն է, չնայած այս պիրացկի, պիրացկի է այս բանը, freemium video converter-ը, ես այստեղ գլուչիկներ ունեմ, նայեք, հիմա մեծ անպայման ինտերնետը պետք է անջատածնի, թե չէ չի անի, ես այս freemium video, սրա մեջ ես անեք, serial gold pack, serial, նա, copy եք անում, բայց նայեք ես, ոչ թե ստեղից եմ copy անում, կամ ստեղից, հենց անպայման ես 7-ի, դա ինձ պետք անեք, copy, 7-ի սկսի, որ 4-ից վերջանա, սաղ կարպիրվեց, ոչ թե paste ենք անում, ու վերջ, շատ հեշտ էր, gold pack ու ստանդարդին, եթե ուզում եք ստեղելի պակա, subtitles, ինչ-որ տես բառը, կարևոր չէ, քան ասել է ուզում, դες մի այն ժամանակ մնում եմ, սպեչի, ես չեմ տա, չեմ առնի, ու մեկ ինձ դոլար է ուզում, էլի կլուչիկով կանեմ, ասել եք, տեղ gold pack-ին ուրիշ է, ես մյուսին ուրիշ է, դրա համար պետք չի խառնել, երեն ինձ է ստեղից այստեղ ես կոնվերտեսի բեյից սկսած, ես ուտից վերջացրեց կոպի, այստեղ պեստ, բայց եթե դուք ինտերնետը միացրած անեք, ինքը չի հաստատ չի անի, էլի ես փորձել եմ, այստեղ օքեյ ենք տալիս, վերջ, վերջացրեց, այստեղ ինչ-որ բիզնես լիցենս, այստեղ չգիտեմ, ես բիզնես լիցենսը չեմ նայել, այստեղ ինչ-որ սպրավկա եմ կլա, ինչ-որ բաժիշկը, սայթի, չէ ինչ-որ չգիտեմ բիզնես, այսի դուք սկզբից պետք է դնեք իրան, այստեղ նաստրոյքը կան, նայեք, այստեղ ինքը խելացի, խելացի այդքան է չէ, ինքը ավտոմատ կարա կտրի, եթե save master կա, վիդյոյի նայեք այս մասում, օրիգինալում save master կա, բայց դուք իրան դնեք convert անելուց հետո, ինքը save master-ը մաքրի, այս հարմար է, որ չբռնեք էլ, կտրեք, ինչովնի բալոսի ես է, ուսկայինի աստեղ, ինչ-որ վիդյոյի հետ կապված ինչ-որ բան կա, ոնց որ նարագացնում է, որ սկսի արվար, չգիտեմ, ակաունտի, դավա այսախ յութուբի, ֆեյսբուքի, վկայի, անդեքսի, մեյլվայի, այդ տարբեր բաներ կան, ակաունտեր կարակտակ, ստեղ լեզուն, եթե սկզբից մենակ դրի կանգրենում, բայց հետա հասկացեք, որ պետք է ռուսերեն դնեք կամ հակառակը կարեք փոխեք, չգիտեմ, այսքանով երևի վերջացնեմ վիդեոս, մերսին այլու համար, հաջողություն։